Սովորաբար դուք սկզբում եք սկզբից էլ ներկա եմ եղել, ուզում եմ մի կարևոր շեշտադրում անել, որ իհարկե ամբողջ բովանդակություն չեմ կարող բացահայտել, բայց շատ պատահական ճակերտավոր զուգադիպություն է, որ քննիչը որոշել է միջնորդությունը հայցել դատարանից խուզարկություն իրականացնելու հենց 3 ամենայն հավանականությամբ ժամը չենք կարող տեսնել, բայց ինչ որ մի բան ինձ հուշում է, որ դա որ տեղի է ունեցել հենց Լևոն Քոչարյանի ելույթից հետո։ Սա մեկ, սա ինքնին արդեն հարակշիռ հաստ է քաղաքական հետաքրքրությունից պարզ է 2001-2 թվականների բան է, որոնք օբյեկտիվորեն էլ չէին էլ կարող առնչություն ունենալ որպես հանցակցություն պարոն Լևոն Քոչարյանի հետ եւ իր գործողության բնույթով, այսպես ասած, պատժիչ ռեպրեսիվ գործողություններ էր, որովհետեւ երեխաները շփոթված էին շատ դիմավորել, պատկերացրեք դուրը Ռոբերտ Քոչարյան կրտսերն է բացել ու ասենց ասում էր Էս ինչ են անում ես մարդիկ էստեղ, Լևոնի կինն էր փորձում էր փոքրիկին բացատրել, որ հնարավոր է Սպայդերմենն է եկել, այո, շփոթված են, այդուհանդերձ ես նաև արձանագրեցի էլ, որ ինձ համար իրավաչափության տեսակետից, նաև այս շոուները կազմակերպելու տեսակետից բացարձակ արդարացված չի կարող համարվել ԱԱԾ ալֆա ջոկատի ներկայությունը այստեղ։ Նույնիսկ մանկահասակ երեխան եկել ինձ ասում է, բայց ես գիտեմ, որ այս տեսակ ջոկատայինները պետք է ինչ-որ ահաբեկիչների մոտ գնան, ինչ-որ զինված մարդկանց մոտ, մեր տուն ինչի են եկել։ Լավ, վարույթ իրականացնող մարմինը ասում է, որ բայց իրանք չեն մասնակցել գործողությանը, էլի իրենց ներկայությունը, այդ դիմակավորված ներկայությունը ամեն դեպքում ազդեցություն է երեխաների եւ առհասարակ մարդկանց հարևանների նկատմամբ ինքը որևէ կերպ իրավաչափությամբ չի հիմնավորվում։ Դե մնացած մեղադրանքի էությունը ինձ թվում է արդեն ճիշտ եմ կներեք հասկանում, որ Լևոն Քոչարյանը անուղղակիորեն էս գործեն առաջում, որտեղ եթե Ռոբերտ Քոչարյանն է վերաբերվում գործը, ինչու են այստեղ եկել ԱԱԾ-ականները։ Ինչ որ շատ տարօրինակ փորձել են շղթակապել, թե ինչ կապ կարող է ունենալ, վստահ եմ, որ եթե անաչառ դատարան լինի, այս խուզարկության որոշումը բացարձակ ապօրինի է ճանաչվելու, որովհետև մոտավորապես 20 տարվա տարբերության մեջ մոտավորապես լոգիկան հետևյալն է, 20 տարի, 25 տարի առաջ եղել են ինչ-որ գործողություններ, ինչ-որ տարածքներ են ապօրինի ուտարվել, այնտեղից ինչ-որ ենթադրաբար ապօրինի գույք է ձևավորվել, այդ գույքը ձևափոխվել, եկել հասել է այս տուն, բայց այս տանը տենց էլ չկարողացան այդպիսի բան գտնել։ Իմ տպավորությունը այնպիսին էր, որ այս մարդիկ փորձում էին ինչ-որ թանկարժեք բաներ գտնել, ամեն ինչը նույնիսկ սպասքի հետևի լոգոներն էին բացում սկսում նայել, ուզում էին հասկանալ ինչ-որ ուլտրա թանկարժեք բաներ կան, չեն կարող, ինչ-որ ոսկեգույն ժամացույց են գտնում, մտածում են, ահա, հեսա գտան այդ կարևոր մեծ կեղեքիչ ապացույցը, պարզվում է, որ դա նույնիսկ ոսկի էլ չի, ուղղակի ոսկեգույն ժամացույց է։ Ու այդպես իմ տպավորությունը այնպիսին էր, որ ցանկանում են գերթանկարժեք բաներ գտնել, որոնք այդպես էլ չկարողացան գտնել, ընդամենը եթե թույլ կտա պարոն Քոչարյանը, ասենք, որ իրենց հարսանիքին նվիրած հուշամեդալներ են տարել, որը նույնիսկ նշված էլ է, բացել են այդ հուշամեդալները, վրան գրված է եղել, որ հարսանիքի ամսաթվով նվեր է այսինչ մարդկանցից։ Դրանք արգրավել են վարույթի շրջանակներում, չնայած որ էլի իմ համոզմամբ այդտեղ ուղիղ արդեն փաստվում է, որ դա առնչություն չի կարող պարզապես ունենալ որև այդ գործի։ Իսկ որևէ այլ բան, ինչ